Հերթագրվել է 4 պատգամավոր, առաջին հարցը Տիգրան Ուրիխանյան։ Շնորհակալ եմ, Արգալի պարոն Ջանջուղազյան։ Մի քննարկման ժամանակ վարչապետի հարցը լսելիս ես հարց ուղեցի այն կանխատեսումների մասով, որոնք կապված էին արժույթների փոխարժեքների հետ, Dow Jones-ի ինդեքսների եւ դրանց կանխատեսումների մասով, նավթի գնի անկման, հետեւաբար հունքային արժույթների դոլարի համեմատության բանկման ու դրամի վրա, դրամի մեր տնտեսության վրա դրա ազդեցության իմաստով։ Հիմա տեսեք, մենք արդեն ունենք 1-2 շաբաթվա կտրվածքով զգալի խնդիր, այդ թվում նաև ուրեմն դրամի դոլարի նկատմամբ արժե զրկման իմաստով։ Այս կանխատեսումները ունեք թե չունեք, եթե ունեք, ինչպես ենք դիմագրավելու, որքանով են դրանք հաշվի առնված, հատկապես այն տենդենսը, որ մինչև 19 թվականի երկրորդ կես գրեթե նախատեսվում է դա։ Շնորհակալ եմ։ Մեր ուշադրության կենտրոնում ամշտապես իհարկե այս հարցը եւ քննարկել ենք նաեւ կենտրոնական բանկի մեր գործընկերների հետ։ Ամենայն դեպս այնպիսի մտահոգության առարկա, որը մեզ պիտի ստիպի վերանայել մեր կանխատեսումները, չունենք։ Եվ ըստ էության, նույնիսկ ես ձեր նշած վերջին 1-2 շաբաթվա զարգացումները գնահատվում են որպես օրինաչափ, եւ այդպես ամբողջությամբ իրավիճակը գտնվում է հսկողության ներքո, եւ չկա որևէ մտահոգության առարկա, որ մեզ ստիպի այսօր, ինչպես քիչ առաջ ասացի, անդրադառնալ եւ վերանայել։ Բայց որ դա պետք է մեր ուշադրության կենտրոն լինի, որտեւ դա ամեն ինչի վրա է ազդում ըստ էության, եւ էապես դրա պատանումները կարող են էական ազդեցություն ունենալ, դա կասկած չի հարցում։ Շնորհակալ եմ։ Արձագանքի համար Տիգրան Ուրիխանյան։ Ես նկատի ունեմ իհարկե առաջին հերթին բյուջետային ծախսերի, եթե փոխարժեքի կտրուկ տատանում լինի, այլ մնացած հետևանքները չեմ ասում, կա միջոց, որը որ կփոխլրացնի եւ խնդիրի առաջ չենք կանգնի, ու նախատեսվածի չափով գոնե էլի։ Այստեղ ես բաց թողեցի այդ մասը, բայց մեր բացատրագիրը, որը ներկայացված է բյուջեին ուղեկցող, իր մեջ պարունակում է նաև այն ռիսկերը, որոնք կարող են տեղի ունենալ տարվա ընթացքում, դրանցից մեկը հենց կապված է փոխարժեքի ռիսկի հետ եւ կանխատեսվող հնարավոր փոփոխության, դա իհարկե չի վերաբերում եւ չի կարող վերաբերել անկանխատեսելի կտրուկ տատանումներին, բայց կանխատեսելի տատանումների պայմաններում դրա գնահատականը մոտավորապես 2.4 միլիարդ դրամ է տրված, որ կարող է ազդեցություն ունենալ բյուջեի վրա, եւ ըստ էության դրա փոխհատուցման մեխանիզմները, այո, կան, դա չի գնահատվում որպես այնպիսի ռիսկ, որի հետ կապված մենք այսօր պետքա լրացուցիչ ջանքեր գործադրենք։ Շնորհակալություն։